Հերթականներ, հերթականի ողջույնը երկիրմեդիայի եթերից։ Դուք դիտում եք երկիրը, երկիրը հաղորդաշարը։ Այս պատումը Շնող գյուղի մասին է։ Իդեպ արդեն ասել եմ, որ Շնող ընդհանուր համայնքի մեջ են մտնում թե Շնողը, թե Թեղուտը, թե Քարկոպը, Քարկոպը կգնանք։ Շնողը գտնվում է այնտեղ, կարծում եմ տեսնում եք, մենք մոտավորապես 14 կիլոմետր հեռացել ենք գյուղից, բարձրացել ենք սարերը, որովհետև գալ լորի, գալ Շնողի կողմերը ու սարում չլինել նշանակում է առասարակ լորիում չլինել։ Ասում են գնանք սարերը, սարի գյուղերը, սարի գյուղն ուրիշ է, իսկ սարի գյուղի սարը բոլորովին ուրիշ է։ Մենք հիմա գտնվում ենք հենց սարում, ուր մարդիկ գալիս են ամռանը ու զբաղվում իհարկե անասնապահությամբ։ Առասարակ այս կողմի գյուղերի բնակիչները ոչ միայն աշխատում են այս Թեղուտի հանքավայրում, Պոչամբարը իդեպ տեսնում եք դուք, հիմնականում զբաղվում են պատխաբուծությամբ, այգեգործությամբ, նաև անասնապահությամբ։ Սարեր, անտառներ, ծաղիկներ, իդեպ ասում են սա այս դեղինը յուղա ծաղիկ է, իսկ այս կապույտները իսկական անմորուկ, հիմա ձեզ ցույց կտամ։ Սա այն անմորուկն է, որը դարձել է նաև հայոց ցեղասպանության խորհրդանիշը, մեր վերապրելու խորհրդանիշը։ Մենք պիտի ապրենք հայրենիքում, մենք պիտի հարգեղած դեպքում նաև զենքով պահենք մեր հայրենիքը, որպեսզի նման անմորուկների կարիք այլևս չլինի, մենք պիտի ուժեղ ու հզոր լինենք, որ վստահորեն ասենք, մեր երկիրը երկիր է։Քիչ առաջ որ խոսում էի, տեսա ուրشادիր լսում էի, ես ասում էի դրախ, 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 թոսուտ չէի ասում։ Իհարկե ոչ, դուք սուտ կասեք երբևիցե, սուտն չեք ասում, եթե իրականում աչքով տենում եք, հա, ինքներդ էլ նկատում սուտ ասելու ինչ կա այդտեղ։ Ամաս ես խոզեր տեսա, բայց գիտեմ որ միայն խոզերը չեն, ես խոզերը, ես այ մի քիչ հեռուա, չգիտեմ նկարահանել եք թե ոչ, բայց այնուամենայնիվ անասունները գալիս են հորթեր, թրչող տեսախցիկը հաստատել է հեռուստադիտողներ հետ։ Հա, եթե ձիերին անասուններին նա նկարած կլինի, հորթերն էլ էստեղ հորթեր դուրս չեն կանում, իրանց մսուրքում խոտ տալիս են։ Ասում են սարի կա, սարի պաթիսեր, սարի կարակ, սարի պանիր, սարի չգիտեմ։ Այդ բոլորից ունենք եւ կարանք ձեզ հյուրասիրենք, բաստեղ ինչ բանենք որ եթե չունենանք։ Ցույց տալ, հյուրասիրելը ոչ։ Ցույց տալը շատ կներեք, մառանում այդ բոլոր բաները։ Բայց ընդեղ կնկարահանվի։ Է հլը բացեք մառանը տեսնենք։ Հա, այստեղ մեր պահուստնա, մեր յուղա պանիրա, այստեղ սմետաննա տնական։ Մեքենայով ձեռով ռուշնոյի հարում ենք, լցնում էստեղ, հետո դրանից հետո էլ թանը անջատում, կարականում, նոր ուղարկում գյուղ։ Տնական թթված է։ Տնական թթված է։ Այսինքն, որ ասում դանակը տնգացնում ես։ Հա, հմիտայի գտալը մեջը տնգացրած ասել ձեզ։ Էս էլ պանիրն է, հա։ Էդ էլ թել պանիրն է, այդ Եվանում ենք թել պանիր, երբ որ բան ենք անում, էս սմետան ենք անում, նրանից թել պանիր աստացվում, իսկ անքաշ պանիր ենք ասում։ Դա էլ Իրան ու գլխու էլ մեքենայով չես անցկացնում, այդ անմիջապես զուտ կարի պանիրնա։ Համարյա թե սրան հավասար թթվասերն հավասար։ Լավ, դու զգամ թե չէ գլուխ սել եմ խփելու։ Լավ, կաթը, սերը, պանիրը, կարակը ամեն ինչը կա։ Հարգելած դեպքում խոզուկն էլ դառնում է միս։ Ենթադրում եմ թունդը պելիքը ձեզ հետ բերել է գյուղից։ Բնականակա։ Հացը մենք թխում ենք ստեղ, ալուրը, ալուրը բերում ենք, հատուկ փուռ ունիմ սարկած, չգիտեմ, ձեր մոտելի կլնի, այո, ես ցույց կտամ։ Բացում ես, հա, սովորական իրադրները բացում ես, փուրա կողքերքը քարփին չարած, որ ջերմությունը շատ չկորցնի, ժեժտան միջապես, որ տական մայլի շուտ հովանում։ Դե հացից բացի չգիտեմ, խոզուկտ էլ կմտնի էլի։ Իհարկե, եթե այդ գոջիներն էլ բադրանց համար էլի։ Ու ժարովնիկներն ունինք սովորական, տեղադրում ես միանգամի 4 հատ հաց հանումա։ Մեր երկրից լավը կա։ Ինձ համար չէ։ Իմ համար էլ չէ։ Ինչ շատ կներեք, ես գյուղացի եմ, քաղաքին էլ ծանոթ բավականին, եւ Երևանին, եւ վերջը մեր բոլոր քաղաքներին, բայց ինձ մոտ այնս տպավորությունը, ոնց կարելի այս գեղեցիկ բնությունը մաքուր օդ թողալ գնալ քաղաքին աղմուկի բանի մեջ, դուք լավա որ դիմանում եք այնտեղ։
Տուրիստներ գալիս են, օրինակ Տուրիստներ են կան մեքենաներ, ոնց որ ես իմ բանի տրասնելի, Սևանի տրասնելի, ահորական 100 դրամ տրակալ։ Չէ, շատ եմ թողեք, թե ասֆալտեն է շանաթարա, չգիտեմ։ Գոնախ ասուննա, բոլորին մենք հնարավորին չափ կարողանում ենք հարգենք, նենց որ արխային համեցեք, երբ ցանկանում եք։ Այո, իսկապես մենք շատ ենք խոսում, որ մեր երկրում տուրիզմը, զբոսաշրջությունը պիտի զարգանա ու մենք հաստատ տուրիստին ոչ միայն մեր եկեղեցիները պիտի ցույց տանք, մեր կառույցները ճարտարապետական, նաև մեր հենց բնությունը, էկոտուրիզմ ասվածը Հայաստանում, մանավանդ Լոռվա մարզում պիտի զարգանա ու կարծես թե արդեն քայլեր արվում են, մեր հաջորդ կանգառը քիչ հեռու է լինելու։ Այո, խոստացված հաջորդ կանգառը, ի դեպ մեզ ուղեկցում է Դավիթը։ Սա էլ է տուրիստական, ինչ ասեն, կայան, հա՞։ Կայան, հա, տենց էլ կոչվում, հա, կայծոն կայան։ Հա, այստեղ ճողություններ հաստատ պետք չեն ու ճիշտ ասած չենք են նախատեսել։ Սարը եկող զբոսաշրջիկին ինչ է պետք, չգիտեմ, քամուց անձրևից պատսպարվել, հա, ընդամենը։ Քամուց անձրևից պատսպարվել, ներսը լինելու է 4 տեղանոց կարավաթներ, որ 4 հոգի մի տնակի մեջ լիարժեք կարողանան քնել, սեղան, աթոռ ու պեչ, վառարան, հա, վառարան, փետի վառարան, որ այդ պեչի տակությունը, վառարանի տակությունը ուրիշ է։ Հետո ի վերջո այս տարած գալ հատկապես, չգիտեմ, քարաշեն տուն ցանկանալը անիմաստ է, իսկապես վրաններ, այստեղ ինչքան ուզես վրան կարելի է խփել, բայց նաև առանձնացրել եք։ Սա ի՞նչ սեփականության ձև ունի կամ չունի։ Կամ ասեմ, ունենք մենք հասարակական կազմակերպություն աջակցություն շնողին։ Տենց էլ կոչվում, հա, հիմնադրվելն է 15 թվականին։ Այս կայծոն կայանը ստեղծվել է, ասեմ, մեր Մարիթ Համազյան ունենք, մեր ակտիվ երիտասարդ ուսուցչուհիներից, հա։ Կար նախագահի դրամաշնորհային ֆոնդ 1 միլիոն դրամադրվում էր էկոտուրիզմ, այո, դրամաշնորհով էկոտուրիզմի զարգացման համար եւ ծրագիրը գրվել մեր հասարակական կազմակերպության կողմից, ծրագիրը շահվել է եւ անցած տարի սկսել ենք այս շինարարությունը։ Մենք շնող գյուղի մասին ենք պատմում, բայց բուն շնող գյուղում դեռևս չենք եղել, չնայած տեսանք անաստապահին, անաստապահեր այս կողմերում շատ կան։ Տուրիզմից խոսեցին, գնանք տեսնենք գյուղը իրենից ինչ է ներկայացնում։ Իստում ենք ներքև։ Սարերից իջանք գյուղ, շնող գյուղ, շնողը ի դեպ ասում են Շենգյուղ, Շենգյուղը դարձել է շնող, կամ շինող գյուղ, այսինքն շինարարների գյուղ, էլ եմ ասում գյուղը հինավուրց Կայծոն ամրոցի տեղում է կառուցվել կամ վերակառուցվել, Կայծոն ամրոցը գտնվում է այս կողմում։ Գյուղը բավականին մեր իսկապես Շենգյուղերից է, մեր մեծ գյուղերից է, ավելի քան 3100 մարդ է այս պահին ապրում, այս պահին գյուղի մեծերը նստած նարդի, թղթախաղ, շախմատ եւ այլն։ Մենք գտնվում ենք հենց հիմա գյուղի կենտրոնում, այստեղ կառուցվում է մանկական խաղահրապարակ, շինարարները հենց հիմա էլ գործ են անում։ Տղաներ, բարի օր, լավ, բարի աշխատանք եմ մաղթում, օրերս է բացումը տեղի ունենալու, այստեղ մանկական խաղասարքեր են լինելու, մանկական սրճարան է լինելու, սրճարանը գործելու է, մի խոսքով հարմարություններ, որպեսի շնողեցիները կամ շնողնեցիները Ալավերդի չհասնեն կամ որևէ այլ քաղաք չհասնեն ժամանցը հասկացնելու համար։ Այն կողմում է գտնվում նաև մանկապարտեզը, ի դեպ 87 երեխա է այցելում մանկապարտեզ, գեղեցկատես երեխաներով հարուստ մանկապարտեզը, իսկապես կեցեն այն մարդիկ, ովքեր նախաձեռնել են վերանորոգումը, բարեկարգումը։
Այստեղ է գտնվում երկրորդ աշխարհամարտում զոհվածներին նվիրված հուշարձանը։ Դրանից մոտավորապես 30-40 մետր այնքան գտնվում է դպրոցը։ Նաև տեսնում եք մշակույթի տունը, մշակույթի տունը իդեպ խնդիր ունի, ջերուսման եւ բարեկարգման։ Քանի խնդիրներից եմ խոսում, ասեմ նաեւ, որ ընդհանուր առմամբ շատ գլոբալ խնդիրներ չկան, բայց Գյուղամիջյան ճանապարհների խնդիրը մեկ, որը հաստատ պիտի լուծվի, հուսով եմ առաջիկա ժամանակներում։ Երկրորդ խնդիրը ոռոգման ջրի ներքին ցանցի համակարգը, եւ երրորդի մասին էլ ասացի, մնացածը մանր մուներ խնդիրներ են, մնացածը հաստատ շնորհնեցիները իրենց ուժերով, իրենց աշխատանքով կլուծեն։ Կանանը, ամռանը, աշնանը սովորաբար աշխատանքային օրերին աշխատող մարդուն բնական է, որ գյուղում չես տեսնի, գյուղում կարելի է հանդիպել մարդկանց, ովքեր չեն սիրում աշխատել, կամ պարզապես ասում են, գործ չկա, աշխատանք չկա, սա երկիր չի, իշխանություններն էլ բանի պետ չեն, չնայած փոխեցինք, տեսանք, որ ոչինչ չփոխվեց աշխատելու ցանկության առումով։ Աշխատող մարդուն հանդիպելու համար պիտի գնալ այգիները, պիտի գնալ ֆերմաները, պիտի գնալ սարերը։ Մենք էլ հենց նոր դուրս եկանք շնողից, գիտենք, որ նորատուն երիտասարդ այգիներ կան մոտ 40 հեկտար։ Արդեն ասել են, որ Թեղուտի հանքավայրի հետ կապված 350 հեկտար անտառ է հատվել, փոխհատուցում այս կամ այն կերպ պետք է լիներ, իհարկե նրանք էլ են տնկում, նաև օգտվում են գյուղացիներին նոր այգիներ հիմնել։ Իմանով Արթան ձերը։ Իմ անունը Արտաշես։ Արտաշես, հիմա այս ծառի, տնկի փողը, գումարը, դրամը դուք եք տվել, թե ով է տվել։ Չէ, մենք չենք տվել ոչ միայն տնկիների, այլ այգիների, երիտասարդ այգիների հիմնան, բոլոր աշխատանքները։ Ուրեմն Թեղուտի հանքերը, Թեղուտ ՓԲ-ն, Թեղուտ ՓԲ-ի միջոցով, Շնողի համայնքապետարանի միջոցով համայնքում արդեն 40 հեկտար այգ է հիմնվել։ Ուրեմն ես ներկայանում, որ Ագրոշեն կոոպերատիվի նախագահ, կամ կոոպերատիվ, մենք չգիտենք, որ գալիս ենք։ Հա, արդեն 30 հեկտար մեր կոոպերատիվի միջոցներով այգի հիմնվել։ Լավ, շնորհնեցին առաջին հերթին այգի գործը, պտղաբույծ է, թե անասնապա։ Ավելի ճիշտ այգի գործ։ Այգի գործ։ Հաջողություններ եմ մաղթում։ Մեր հերոստատիտողը մեզ հետ շրջում է, մեզ հետ լինում է մեր մարզերում, մեր գյուղերում, մեր Շեն գյուղերում ու մեր Չքնաղ մարզերում։ Մենք մեր Չքնաղագույն լոռիում ենք ու մեր Շեն գյուղերից շնորհում ենք։ Երկիր մեդիայի եթերում երկիրը, երկիրը հաղորդաշարն է։ Ասացի չէ ընթացքում, որ խաչքարագործի տուն էլ պիտի փորձեն գալ։ Բարև ձեզ։ Խաչքարագործ ապում դուք եք, շնողնեցի, Ալբերտ։ Հա։ Համոզված եմ, որ դուք եք, որովհետև արդեն տեսավ։ Քարեր կան։ Քարեր կան։ Էն ինչ է, թանգարան է, ինչ է։ Ես գիտեմ, որ շնողում պատմա երկրագիտական թանգարան կա, բայց թանգարանի մի մասնաճյուղն էլ ձեզ մոտ է։ Չէ, նայա սրա մասնաճյուղը։ Նայա սրա դեմ, մի հատ տեսնենք, էլի։ Սիրելի հեռուստադիտող, դուք տեսնում եք ասպետ շնողնեցու սաղավարտը։ Սաղավարտը։ Ես պնդում եմ, որ ասում եմ, լորեցիկ ինչքան են միամիտ է, միևնույն է աշխարհի ամենահամով ու աշխարհի ամենասրամիտ մարդիկ են։ Միամիտ չենք մենք, երևի սրտաբաց ենք, դրա համար շատ մարդ համոտ ենք, շատ մարդկանց հարազատ ենք ընդունում, բան դրա համար ուներս միամիտա դուս եկել։ Շնորհակալություն, բարեկամներ, իհարկե մենք անվերջ կարող ենք խոսել, անվերջ կարող ենք ներկայացնել մեր գյուղերը, մեր Շեն գյուղերը, մեր Շեն գյուղերից օրինակ շնողը։ Երկիր մեդիայի եթերում երկիրը, երկիրը հաղորդաշարն է։ Ձեզ հետ կհանդիպենք կարճատև դադարից հետո արդեն Քարկոպ գյուղում։